Tareliță, ai toră, țărântanică, țărântanică, nahazernuța, mi-e naiv petaca, în ajaxuțeam, comita se am panteonum, că bați fi duduca harig, chisandrin, vor ihegena, că candaca gorț, Alexan Babaian. Ne, jamă ca nisine, rinelu, e. Jamă ta circusin. Jamă ca altsumbur. Inzintuneții, chiar că. E toră, imam arșat. Poște. Tăcuruțan oralinelu, vor te miște tarin, miște li tăcuralinum, baiețe tore, iaci sandri te gadrume, vor pe ca bațvi, e că ne recu, aci se znova gheluțetul. Deja deja, bana, ca pe sverci, hatvați, e furduc, nu va gumei, ca ai te
Da. Փորձեմ ունեցել շատ փոքր ժամանակ, փոքր ժամանակ ու հասկացա, որ դա շատ բարդ է, դրանից դու խոսալը ավելի շատ դժվար է, բարդ։ Շնչեցիք, եթե նա դու խոսում է երկար, որ տխրության օր չէ, ուրախության, որ ունեցել ենք Ջիվան Գասպարյանին, իհարկե մարդ, ով ծիրանափողի հնչյունները տարածել է ամբողջ աշխարհում, ներկայացրել որպես հայկական գործիք, նաև հայկական երաժշտություն, ու մենք պետք է ուրախ լինենք, որ ունեցել ենք նրան, նա եղել է մերը, ու հնարավորություն ենք ունեցել անգամ անձամբ շփվել, իսկ ձեր պարագայում նրա թորն է ու նրա գործի շարունակողը, գրողն ու շարունակողը։ Այսօր փորձենք ժպիտով, լավատեսությամբ հիշել մաեստրոին, հիշել այն պատգամները, որ նա թողել է ձեզ որպես նախթոր, հետո աշակերտ։ Այո, դե պատգամները շատ-շատ են, խորհուրդները տենց տարբեր կյանքի ամեն ինչի վերաբերյալ եղել են, և հիմա ամեն ինչ-որ հարցում նրա ձայնն է ականջիս, որ սենց ոնց կանենք, տենց մի խոսքով պատասխանները ոնց որ ստանամ։ Բայց ամենակարևոր կետերից մեկը, եթե չեմ սխալվում, կանում է նրանում, որ բացի այն, որ պետք է լինես լավ երաժիշտ, հա, այսինքն կամ պետք է անել, եթե լավ չի լինելու, ավելի լավ է չանել, նրա խոսքերից հերելի։ Եվ երկրորդը, որ նաև մարդ տեսակը, ամենակարևորը, լինում են հաջող դերասաններ, հաջողած դերասաններ, տաղանդավոր երաժիշտներ, չգիտեմ, նկարիչներ, բայց երբեմն բնավորության գծերը այնքան էլ հաջող չեն, ինչքան որ նրանք մարդ են։ Ամենակարևորը, որ նորմալ կարգին մարդ լինես, որտեղ միշտ այդ հարցը ինձ շատ էին տալիս, ասում էին, ինչի խանգարում ձեր պապիկի անունը, որ նույն անունն ազգանունն ես գրում։ Տարօրինակ է։ Ասում ոնց կարող խանգարի, եթե այդ մարդու անունը տալիս եմ միտեղ, ասում են Ջիվանի, Ջիվան, ասում ազգանունը, ասում Գասպարյան, միանգամից իրանց մոտ փոխվում ես, արդեն լրիվ ուրիշ ձևի են քեզ ընդունում, որտեղ այդ մարդը ինքը կյանքը ապրել է ոչ թե մենակ իր համար, այլ իր ընտանիքի համար, իր երեխեքի համար։ Դա շատ կարևոր է, որ էգոիստաբար չապրես քո կյանքը, ինչ ուզես անես, այսինքն սխալներով կարաս թույլ տաս, եթե տենց ինչ-որ այդ տիպի մարդն ես, բայց եթե երեխեք ունես, պետք է արդեն իրանց մասին մտածես, որը որ ինքը ինձ անունն է թողել, այդ ամեն ինչ է ինձ համար։ Ջիվան, եթե չեմ սխալվում, ձեր ընկերոջ հետ մեկտեղ ոնց որ թե ձայնան սկավառակ եք նաև, չէ թողարկել։ Այո, նա շվեցարիայում է, ռուս է ազգությամբ, երկու տարի առաջ էր, տենց սկսել էինք երաժշտությունները ձայնագրել բան, և նա հիմա արդեն վերջնական պատրաստ է, սեպտեմբերին պետք է մեկնեմ Ցյուրիխ, երկու համերգ ընդեղ ոնց որ ներկայացնելու, այո, ինքը ընդեղ ապրում, և նվիրել ենք պապիկիս, հիշատակին։ Ոնց է կոչվում? Նվիրվածություն։ Նվիրվածություն, նաև համերգների շարքը շարունակելով նշենք, որ Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի հետ նույնպես պատրաստում ենք։ Այո, սեպտեմբերին որոշել ենք, որ պետք է լինի, դեռ կոնկրետ բաներ չկա, բայց ծրագրի մեջ շատ բաներ կան, ուղղակի Ռուսաստանի պատերազմն էլ, որ եղավ Ուկրաինայի, Ռուսաստանում մեծ համերգներ պետք է լիներ, էլի Ջիվանի նվիրված, Եվրոպայում մեծ ծրագրեր կար, սենց սաղ սառեց մի պահ, մինչև աշխարհը մի քիչ կանդարտի։ Դե ռուսական աշխարհը շուտով կվերականգնվի, ամեն ինչ իրականոն իր ռիթմին կանցնի ու նաև կվերականգնվեն համերգները։ Այո։ Մեր մեծերի կյանքից հեռանալուց հետո բնականաբար զավակներին, թոռներին է մնում ամբողջ առանգությունը ու բնականաբար հսկայական է նաև տեսանյութերը, արխիվները, որոնք հուսով եմ հանդիսատեսին կներկայացնեք։ Այո, ես հիմա ունենք տանը երևի մի 3-400 հատ վիդեոկասետներ, տվել եմ, որ ավելի, այո, և հիմա որ ուղարկում են կամաց-կամաց, ստանում եմ այդ մատերիալը, նայում եմ, իրան 40 տարեկանում պապիկիս, ինչքան որ ինքը ինձ դաս տվել է դուդուկի վերաբերյալ և կյանքի, հիմա ոնց որ նորից իր այդ դասը ամբողջ գիշեր կարող նստեմ, ձայնագրությունները, վիդեոները նայեմ, այդ տարիքում էլ լրիվ ուրիշ ձևի մարդ է եղել, ուրիշ ձևի կարող։ Այսինքն ամեն տարիքում թե երաժշտության, թե բնավորությունը դեռ մի իր հերթին, բայց երաժշտության մեջ էլ է, բնավորությունը արտահայտվում է։ Այո, 40 տարեկանում ոնց էր նվագում, հետո կամ ավելի, թե պարզ է, մարդու ուժը ամեն ինչը տեղն է լինում, և նրա երգը, նվագը շատ է տարբերվում, ինչ որ ես եմ իրեր ծանոթացել այդ մեծ տարիքում էլի, արդեն համերգներին, իր ջայլ տարվա համերգները նայում եմ, ուղղակի նենց էր տիրապետում գործիքին ավելի երիտասարդ մոտեցումով,
շատ հետաքրքիր։ Կարելի ասել տեխնիկապես, բայց հետո տարիների ընթացքում էլ ձերքես բերում լրիվ մեկ այլ փորձ, արդեն իմաստության պահով կամ հոգևոր դաշտի հույզերի հետ կապված։ Կրթելու մեթոդները Ջիվան Գասպարյանի շարունակելու եք։ Այո, մենք ստեղ դպրոցներին փոխանցել։ Նրա մեծ նպատակներ ամբողջ կյանքում դպրոց էինք պատրաստել։ Իր գումարով, լրիվ իր ամբողջ ձևով, ինքն իր նպատակներն էր, որ որբ երեխաներին վերցնենք, տեսնենք ովքեր են ընդունակ, ընդունակությունը երաշտական, բերենք, փորձենք ինչ-որ հնարավորություն տանք, որ նրանք մեղավոր չեն, որ որբանոցում են։ Եվ քանի որ Ջիվանն էլ է որբանոցում եղել ինչ-որ մի տարիքում, մի քանի տարի տենց ընդեղ է եղել, երբ որ մայրը մահացել է, հայրը պատերազմում է եղել, մի խոսքով ինքը ուզում էր տենց գտնել երեխաներին, այն էլ տենց մի քիչ կողքի մարդիկ կային, հարևաններ, բողոքեցին բան շենքի վրա, չթողեցին, որ չարություն արեցին, էլի մի խոսքով, մինչև հիմա տենց դատերի մեջ ենք, իրանք էլ չգիտեն ինչի համար, մի խոսքով տենց չեղավ այդ գործը, բայց ես շարունակելու եմ, անպայման կանեմ։ Պետք է իրականացնեք դա երազանքը։ Դա իր նպատակներ, երազանքներ, և ինչ-որ նա ինձ թողել է այդ դպրոցը, ինչ-որ ինձ փոխանցել է, ես անպայման պետք է կիսվեմ մյուսների հետ, ինչ-որ ես գիտեմ, ու դա պետք է տենց լինի։ Մեզ մնում է ընդամենը հաջողություն մաղթել, թե աշխարհի խառը այսօրվա լինելու հետ կապված, որպեսզի շուտ խաղաղություն լինի ամբողջ երկիր մոլորակում ու թող որ շուտ վերականգնվեն համերգային ծրագրերը։ Եվ իհարկե նաև սերունդներին փոխանցելիք ձեր գիտելիքը, ձեր այսքան տարիների ստացած այդ մեծ պշտեմարանը եկող սերունդներին։ Շնորհակալություն ձեզ։ Հիշեցնենք, որ վաղը ժամը 12-ին Կոմիտասի անվան Պանթեոնում կբացվի Ջիվան Գասպարյանի Իսանդրին, որի հեղինակը քանդակագործ Ալեքսան Բաբայանն է։ Շնորհակալություն, որ օրսացեցիք մեզ հետ։ Մենք մշտապես ենք ներկայացնում մոլորակի հայերին, որոնք հաջողությունների են հասել, ու շատ ուրախանում ենք մեր հայրենակիցների հաջողություններով։ Այս պահին էլ ներկայացնում ենք այն հայրենակցին, որ պետք է ներկայացնենք, դուք էլ շատ լավ ճանաչում եք, խոսքը գնում է Միացյալ Նահանգների գեղացախքի մարզիչներից մեկի, մեր հայրենակցի Ռաֆայել Հարությունյանի մասին, այսօր նա նշում է իր ծննդյան օրը։ Հարությունյանը պատրաստել է, այո, շնորհավորում ենք հայաստանը պատրաստել օլիմպիական խաղերի ու աշխարհի շատ մեդալակիրներ ամերիկացիներից, բացի նա սաներ ունի նաև Կորեայից, Ֆրանսիայից, Ճապոնիայից, այսօր շատ քչերը կարող են համեմատվել նրա հետ տիտղոսների համենայն դեպս սաների քանակով։ Այո, տարբեր նահանգներից, տարբեր քաղաքներից գալիս են, կիլոմետրեր են անցնում, որպեսզի գան և մարզվեն նրա մոտ, իսկ նրա մասի մանրամասները ներկայացնելու մեր գործընկեր Շողիկը հաջորդ ռեպորտաժում։